Բարի երեկո հարգելի հայանակիցներ, Միասնական Տեղեկատվական կենտրոնը շարունակում է իր աշխատանքները, մարտական գործողությունները շարունակվում են եւ նախ ամենակարևորի մասին Քիչ առաջ Պաշտպանության նախարարությունը պաշտոնապես հայտարարել է, որ ուրումեն Ադրբեջանի ագրեսիան, որը իրականում է Արցախի եւ ողջ հայ ժողովրդի դեմ, ըստեյության ռազմական գործողությունների օթային ղեկավարումը Ադրբեջանը հանձնեց Թուրքիայի զինված ուժերին, մասնավորապես այսօր առավոտյան ժամը 10:00-ից սկսած կոմբինացված համակարգված ուրեմն օթային հարվածներ են հասցվում արցախի զինված ուժերին, խաղ բնակչությանը, հադրուտի եւ մարդունու տարածաշրջանի խաղ բնակիչների, խաղ բնակավայրերի, այս ընթացքում ուրեմն քյուրդամիր ավիաբազայից գործող թուրքական ռազմաօդանջերին պատկանող F-16 կործանիչները, ադրբեջանի ռազմաօդանջերին պատկանող Su-25 գրոհիչները, բայակթար տեսակի Թուրքական անօթային թրջող սարկերը ինչպես նաև այլ օթային հարցական միջոցների հարցագողական եւ հարվածային հերհահար գործողությունները ղեկավարում է Թուրքիայի ռազմաօթային ուժերին պատկանող օթային ղեկավարման գետից, E7T տեսակի օթային ղեկավարման գետից, որը գործում է Թուրքիայի տարածքից Էրզրում ղարս հատվածում կատարելով մարտական հերթապահություն եւ իրականացնելով կառավարում օթային գետից։ Հնարավոր է հենց այդ օթային գետի գետի մեջլ գտնվում է Ուրեմն հրամանատարությունը, թուրք հրամանատարությունը, որ իրականացնում է այս ամենը, գործողությունները մեկ հստակ հավաստանշում են, ուրեմն կան համապատասխան հոբ եւ ԱՎԵՑԵԻ միջազգային հրամանատարական կետի արձանագրված փաստերը, որոնք կներկայացնեն օբյեկտիվ հստակ նյութերի հիման վրա։ Այս հարվածների ընթացքում դժուրել են նաև խաղ բնակիչները։ Այսօր Արցախից մենք ունեցանք համապատասխան հաղորդագրություն, որ Հադրուտում, Մարտունիում, ինչպես նաև այլ բնակարանում իրականացված հարվածների արդյունքում դժուրել է խաղ բնակցություն, քաղաքացիական ենթակառուցվածներ, ինչպես նաև բնականաբար այդ հարվածները ուղղված են եղել զինված ուժերին, ուղղղղ, ճարաբաժանումներին, ուղղղ, բանակին։ Օրվա ընթացքում ուղղ, ընդհանուր առմամբ շարունակվել են հարար մարտերը, որի ուղ, ընթացքում մեր զորքերը ու հերոսաբար հետ են մղել հակառակորդի Բավականին փոփոխված մարտավարությամբ իրականացված հարցահոգական գործողությունները գրողները տարբեր հատվածներում։ Հիմնական կիզակետը էլի եղել է Հյուսիսը եւ Հարավը։ Օրվա ընթացքում ընդհանուր առմամբ երեք վամեր հաղորդած տվյալներից հետո ըստեյության մոտավորապես 23-24 յանվարի տարբերությամբ ընթացքում հակարկորտը իր հարցահոգական տապալված գործողությունների արդյունքում կրել է որոշակի կորուստներ, մասնավորապես 130 մահացած զինծառայողներ որ բացի դրանից մոտ 200 վիրավորներ հայկական զինված ուժերի կողմից խոսվել է 29 տանկ եւ զրահատեխիկա, 3 ծանր հրանետային համակարգ, որը հայտնի է որպես Տոս անվամբ, ուրեմն 1 սմերջ տեսակի համազորային գրագի կայանք, 11 ԱԹՍ։ Տեվալները կարող են ռշակյորեն փոփոխվել, որովհետեւ ընդհացքում մարտերը գնում են պաշտպանության բանակա իր կողմից առանձին, մենք առանձին ամփոփիչ տեվալներ ենք հաղորդում։ Այս պայծառությամբ էլ մարտերը շարունակվում են, մարտերը փոփոխական են տարբեր ինտենսիվությամբ, տարբեր ուղություններով։ Ըստ էության հակառակորդը անդադար փորձում է ինչ որ գործողություններ իրականացնել, եւ մեր զինվադ ուժերը պատասխանում են իրենց գործողություններով եւ ոչ միայն զուտ պաշտպանվում են։ Տերևես օպերատիվ իրավիճակի մասին այսքանը։ Եթե մենք ունենանք էլեկտրոնային հարցեր կը պատասխանեմ մեկ վարքյան։ այսpaidին հարցեր ճունենք ես օկտեվելով արդյունից սուղի քան որ օրվա ընթացքում էլի եղան ապատերեկացության ներկայացնող նյութեր խնդրում եմ եւ հորդորում եմ մեր ողջ բնակչությանը սոցիալական դիտութում ակտիվորեն ներգրաված քաղաքացիներին իսկ իրենք շատերը շատերը ներգրաված են չտարածել ադրբեջանական կեղծ տեղեկությունները չտարածել ադրբեջանի իբր չակերտավոր հերոսական գործողությունները ծույցը դեռ ող տեսանյութեր եւ այլն դրանց տարածում այսօր բավականին մեծ տեմպուներ երբեւես նախորդ օրինաթացում նման տեմպ չի եղել խնդրում եմ հորդորում եմ նման բաների չտրվել զերծ մնալ ուրումեն նման խո, նյութերի տարածումից տարատեսակ չգիտեմ թեկուզ եւ աննախադեպ մեր հաջողությունները բայց չհիմնավորված կերպով ներկայացված փաստերից առավել եւս հակարակ փաստերից այսքանը կհանդիպենք շարունակում եք որ կթреկա թվական դիտաշխատանքները և Ստեփանակերտում եւ Երևանում